Հանցավոր ճանապարհով ստացված ավելի քան 875 միլիոն ՀՀ դրամ օրինականացնելու համար մեղադրանքի առաջադրվել ոստիկանության նախկին բարձրաստիճան պաշտոնյային։ ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական գործի նախաքննությամբ բացահայտվել է առանձնապես խոշոր չափերով գումարների յուրացման կազմակերպման և հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով գույքի օրինականացման փողերի լվացում կոռուպցիոն սխեմա, որում ներգրավված են ՀՀ ոստիկանության նախկին պաշտոնատար անձինք, տեղեկացնում են ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեից։ Քրեական գործի նախաքննությամբ ձեռք է բերվել բավարար ապացույցների համակցություն, որով հիմնավորվել է, որ Վարդան Մինասյանը 2015-16 թվականներին զբաղեցնելով ՀՀ ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության պետի պաշտոնը, իր ղեկավարած վարչության ենթակա ստորաբաժանման պետի և մյուս աշխատագիտների օժանդակությամբ կազմակերպել է առանձնապես խոշոր չափերով գումարների յուրացումը, ինչպես նաև օրինականացրել հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով 875 միլիոն 203.992 ՀՀ դրամը, մասնավորապես տարբեր տնտեսվարողների հետ կնքված պայմանագրերի հիման վրա արմավիրի պահպանության բաժանմունքի ծառայողները համապատասխան գումարների դիմաց իրականացրել են առանձին օբյեկտների պահպանությունը, արմավիրի պահպանության բաժանմունքի պետ Խոսրով Անդրոյանը, չունենալով հիշյալ տնտեսվարող սուբյեկտների հետ կանխիկ գործարքներ իրականացնելու լիազորություն Վարդան Մինասյանի կազմակերպմամբ և թողտվությամբ, նրանց հետ ձեռք է բերել հանցավոր պայմանավորվածություն օբյեկտների պահպանության դիմաց ստացվելիք, վարձավճարները բաժանմունքի հաշվեհամարին փոխանցելու փոխարեն դրանք նույն բաժանմունքի ջոկի հրամանատարին արձառն տալու վերաբերյալ։ Այնուհետև Խոսրով Անդրոյանի հրահանգով յուրաքանչյուր ամիս վերանշված ջոկի հրամանատարը տնտեսվարող սուբյեկտներից արձառն հավաքել է պահպանության իրականացման համար պայմանագրով սահմանված գումարները, որոնք ամբողջությամբ հանձնել է Խոսրով Անդրոյանին, ով նշված գումարները չի մուտքագրել բաժանմունքի արտաբյուջետային հաշվեհամարին, այլ իր վերադաս Վ. Մինասյանի պահանջով յուրաքանչյուր ամիս յուրացված գումարից 1000 ԱՄՆ դոլար տվել է իրեն։ Դրանից հետո Խ. Անդրոյանի հրահանգով բաժնի հաշվապահը բաժանմունքի կողմից ՊՊԳՎ ներկայացվող հաշվետվություններում ներառել է տնտեսվարող սուբյեկտների քանակի և նրանց կողմից վճարված գումարների չափի վերաբերյալ ակնհայտ կեղծ տեղեկություններ, նմանկերպ քողարկելով Վ. Մինասյանի կազմակերպմամբ կատարված հափշտակությունները։ Արդյունքում Վ. Մինասյանը վերնշված ժամանակահատվածում Խ. Անդրոյանի և նույն ջոկի հրամանատարի և հաշվապահի օժանդակությամբ կազմակերպել է առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 17.696.255 ՀՀ դրամ գումարի յուրացման կատարումը, որից Վ. Մինասյանի կողմից փաստացի յուրացված գումարի չափը կազմել է 17.000 ԱՄՆ դոլարին համարժեք 8.239.390 ՀՀ դրամ։ Բացի այդ, Վ. Մինասյանը 2015 թվական ապրիլից 2016 թվական սեպտեմբեր նկատ ժամանակահատվածում Խ. Անդրոյանից, ինչպես նաև այլ ստորաբաժանումների պետերից յուրաքանչյուր ամիս հավաքել է տարբեր չափի գումարներ և հանձնարարել այլանձանց միջոցով դրանք փոխակերպել ԱՄՆ դոլարի և եվրոյի, այնուհետև փոխանցել իր բանկային և քարտային հաշիվներին, նպատակ ունենալով թաքցնել և խեղաթյուրել առանձնապես խոշոր չափերով 775 միլիոն 488.000 ՀՀ դրամին համարժեք 1.6 միլիոն ԱՄՆ դոլար և 4.555.992 ՀՀ դրամին համարժեք 9.4000 եվրո գումարի ծագումը։ Հիշյալ գումարների մի մասը Վարդան Մինասյանը բանկերում ներդրել է որպես ավանդ և ստացել տոկոսներ, իսկ մյուս մասը ներգրավել է ձեռնարկատիրական գործունեությունում, մասնավորապես 2017-18 թվականների ընթացքում ՌԴ-ից ձեռք է բերել ընդհանուր 115 միլիոն 94.400 ՀՀ դրամին համարժեք 240 ԱՄՆ դոլար արժողությամբ Rolls-Royce Ghost, Mercedes U500 և Bentley Continental մակնիշի ավտոմեքենաներ, որոնց միջոցով 2017-ից 2020 թվականներին մատուցել է ավտովարձույթի ծառայություն, ստանալով շուրջ 95.160.000 ՀՀ դրամի եկամուտ։ Այդ կերպ Վ. Մինասյանը օրինականացրել է հանցավոր ճանապարհով ստացված ընդհանուր 875 միլիոն 203.992 ՀՀ դրամ գումարը գույքը։ 02/12/2021 թվականին Վարդան Մինասյանը ձերբակալվել է ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեի քննիչի կողմից, նույն օրը նրան մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 38-179 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով նախատեսված առանձնապես խոշոր չափերով գումարների յուրացման կազմակերպման և ՀՀ քրեական օրենսգրքի 190-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով նախատեսված առանձնապես խոշոր չափերով գույքն օրինականացնելու համար։ 03/12/2021 թվականին քննիչի կողմից միջնորդություն է ներկայացվել Երևանի ընդհանուր իրավասության դատարան Վ. Մինասյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու համար։ Քրեական գործի շրջանակներում Խոսրով Անդրոյանին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով նախատեսված առանձնապես խոշոր չափերով գումարների յուրացման
իրականացման և 38-314 հոդվածի առաջին մասով նախատեսված պաշտոնյական կեղծիքի դրչության համար քրեական գործով նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկած ողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ռուբեն Հայրապետյանի որդուն պատկանող ընկերության միջոցով 69.5 միլիոն դրամի յուրացում է կատարվել ՀՀՖ-ից, մեղադրանք առաջադրվել 3 տնօրեններին։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում իրականացված անհետաձգելի քնչական և դատավարական այլ գործողությունների արդյունքում պարզվել են Նորալուսին ՍՊ 3 տնօրենների կողմից կեղծ ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի տեխնիկական կենտրոն ակադեմիա ՓԲ ընկերության տնօրենին առանձնապես խոշոր չափերի յուրացումներ կատարելու օժանդակելու և վերջինիս կողմից առանձնապես խոշոր չափերի հարկեր չվճարելու դեպքի մի շարք հանգամանքներ։ Քննության ձեռք բերված տվյալների համաձայն 2010-19 թվականների ընթացքում ՀՀՖ տեխնիկական կենտրոն ակադեմիա ՓԲ ընկերության տնօրենը 2014-2018 թվականների ընթացքում նախնական համաձայնության գալով Նորալուսին ՍՊ ընկերության 3 տարբեր տնօրենների հետ խմբի կազմում կեղծել են իրավունք վերապահող պաշտոնական փաստաթղթեր հանդիսացող ծառայությունների մատուցման պայմանագրեր։ 2014-18 թվականների ընկած ժամանակահատվածում Նորալուսին ՍՊ-ին պատկանող Զեփյուր ամառային ճամբարում ուսումնամարզական հավաքներ անցկացրել Նորալուսին ՍՊ ընկերության կողմից ակադեմիայի սաների և մարզիչների համար սննդի կազմակերպման գիշերակացի և այլ ծառայությունների մատուցման վերաբերյալ։ Այնուհետև, առանց պայմանագրով նախատեսված ծառայությունների փաստացի մատուցման Նորալուսին ՍՊ-ի կողմից դուրս են գրվել իբր նշված ծառայությունները մատուցված լինելու վերաբերյալ կեղծ հարկային հաշիվներ և ՀՀՖ տեխնիկական կենտրոն ակադեմիա ՓԲ ընկերության կողմից արձակված վճարման հանձնարարագրով Նորալուսին ՍՊ ընկերության հաշվեհամարին է փոխանցվել ՀՀՖ տեխնիկական կենտրոն ակադեմիա ՓԲ ընկերության կողմից տնօրենին վստահված ընդհանուր 69.533.999 դրամ առանձնապես խոշոր չափի գումարը, որը վերջինս Նորալուսին ՍՊ տնօրենների օժանդակությամբ յուրացվել է, ինչպես նաև հիշալ ՍՊ-ի կողմից հարկային հաշիվներում մուտքագրված կեղծ տվյալները ՀՀՖ տեխնիկական կենտրոն ակադեմիա ՓԲ տնօրենի գիտությամբ ներառվել են։ Ընկերության հարկային հաշվետվություններում, որի արդյունքում ընկերությունն ի դեմս տնօրենի խուսափել է առանձնապես խոշոր չափի 20.480.266 ՀՀ դրամի հարկեր վճարելուց, իսկ Նորալուսին ՍՊ 3 տնօրենների կեղծ ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու արդյունքում պետությանը պատճառվել է նույն չափի 20.480.266 ՀՀ դրամի առանձնապես խոշոր չափի վնաս։ Քրեական գործով ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ ՀՀՖ տեխնիկական կենտրոն ակադեմիա ՓԲ ընկերության տնօրենին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, 325-րդ հոդվածի 2-րդ մասով և 205-րդ հոդվածի 2-րդ մասով, իսկ Նորալուսին ՍՊ ընկերության տնօրեններին ՀՀ քրեական օրենսգրքի 38-179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, 325-րդ հոդվածի 2-րդ մասով և 189-րդ հոդվածի 3-րդ մասով։ Նորալուսին ՍՊ 2 տնօրենների և ՀՀՖ տեխնիկական կենտրոն ակադեմիա տնօրենի մասով նախաքննությունն ավարտվել է և քրեական գործը մեղադրական եզրակացությունը հաստատելու և դատարան ուղարկելու միջնորդությամբ ուղարկվել է դատավարական ղեկավարում իրականացնող դատախազին։ Նորալուսին ՍՊ-ի մյուս տնօրենը ՀՀ քրեական օրենսգրքի 38-179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, 325-րդ հոդվածի 2-րդ մասով և 189-րդ հոդվածի 3-րդ մասով ներգրավվել է որպես մեղադրյալ և վերջինիս նկատմամբ հայտարարվել է հետախուզում, որի վերաբերյալ նախաքննությունը շարունակվում է։ Նշենք, որ խոսքը Ռուբեն Հարիապետյանի ընտանիքին պատկանող վերջինիս որդու սեփականությունը հանդիսացող Նորալուսին ՍՊ-ի մասին է, որն էլ շահագործում է հարսնակար ռեստորանահյուրանոցային համալիրը։